քնարական։ Լացող անձրևի երկիններ դաշնակ, իմ սև մենության պատերից անդին, հյուսում է այսօր շապյուղյա ժանյակ քո ստեղնաշարի գերող մեղեդին, որթաց եթերից պատերս ճեղքում, սուզվում է հուկուս խորքերը քնքուշ, ու վեր է հանում աշնան մորմոքում, կորած մի անուրջ, մոլորված մի հուշ, լրել է վաղուց եթերը խոնավ, բայց իմ մենության պատերից այս տին, թևածում է դեռ մի խենթ մրշկահավ, քո ստեղնաշարի երգող մեղեդին, անձրևը էլի երգում է տխուր, իսկ իմ հոգու մեջ ծնվել է մի հույս, որ վաղը նորից իմ անուշաբույր, քո ստեղնաշարը կբերի մի լույս։ Ինձ բարով մնաս մի ասա հոգիս, ինչքան էլ որ ինձ բարին ցանկանաս, առանց քո քնքուշ պատկերի փերիս, ինձ բարին չկա, ինչ բարով մնաս։ Բաժարման պահին հեռացիր անձայն, բարին տարք ես հետ, որ բարով գնաս, ինձ թող անրջված հուշերի մատյան, երազներից մեջ դու բարով մնաս, ոտնաթաթերիդ լուր անհետացիր, մեր սիրո դուրը նուրբ փակիր վրաս, դու ինձ մի հավերժ քուն պարգևեցիր, ես վերանում եմ, դու բարով մնաս, քո բարի բարի սիրողած գրկում, իմ բարի տիրոջ աչով զորանաս, դու երկար երկար ապրիր այս կյանքում, այս չար աշխարում դու բարով մնաս, մինչ պահը, երբ քեզ կգտնեմ երկնում, երբ կյանքից հոգնած ինձ այցի կգաս, երբ կամ ողջանա մեր կիսված հոգին, այժմ ես կասեմ քեզ բարով մնաս։ Խայամական, մի բացիր, քո աչքերը մի բացիր, գեղեցկուհու թմայքով, հաճույքներով լրացիր, մի կարծիր, չես հասկացվի, մի կարծիր, գեղեցկուհու պատկերով, կյանքդ լցրու, անցիր, մի փորձիր, հավերժ պահել մի փորձիր, քո թաքուհու աչքերը մեջդ պահիր ու լացիր, ու դարձիր, համակ մի սեր դու դարձիր, քո սիրուհու շուրթերը կհամփուրես, դիմացիր։ Կարոտ ունեմ քեզ, արդյոք դու գիտես, թե որքան շատ ես իմ հույզերի մեջ, ինչ ճոխ ես ներկում կտավներս բերջ, սուզում հույզերի անհունը անվերջ, հետո հանում վեր, խառնում աստղերին, անձիս կարգելով ցնորքիս գերին, ու չեմ հասկանում, ինչ վիհում եմ ես, ու չեմ ըմբռնում, արդյոք դու ինչպես արեցիր այնպես, որ այս տարիքում իմ հոգու խորքում խենթ պատանու պես կարոտում եմ քեզ։ Ով այս կյանքի իմաստն է հասկացել, նա աշխարում իր պեսներին է բուծում, և այս հավերժ ճշմարտության խնդիրը բարին բարով, չարը չարով է լուծում։ Միրաժ, բանաստեղծություններ, կարդաց Սարգիս Նաճարյանը։